Մենք իրոք զարգացնելու ենք, մենք խոսքեր չենք ասելու, դուք հասկանում եք, այս լրագրողները ինձանից 10 անգամ շատ են պահանջելու, քան Փաշինյանից։ Ես եթե անում եմ հայտարարություններ, ցանկացած հայտարարության գինը գիտեմ։ Ես գիտեմ իմ հնարավորությունները, մենք կանենք ամեն ինչ։ Մենք մեր ասածի տերն ենք, մենք մեր խոսքի տերն ենք, թե Արագածոտնի մարզը, թե Վայոց ձորը։ Ես ասեցի մեր տուրիզմի պոտենցիալը, թե Սյունիքը, մենք պետք է օգտագործենք մեր երկրի պոտենցիալը, մեր երկրի բոլոր ռեսուրսները։ Նույնիսկ մարդիկ թուղթ են ստորագրում, աերոպորտում ռեսուրսները զիջում են, բայց իրենք էլ չգիտեն ինչ ռեսուրս կա, որ զիջում են։ Դրա համար մենք հենց Սյունիքում ենք իրենց կանգնեցնելու, չենք թողելու լցվեն Հայաստան։ Իրենց թվում է Սյունիքը փոքր է, մի հատ կտրենք տանեն, բայց մենք պետք է հասկանանք։ Ես ազնվությամբ եմ ասում, եթե մենք կորցնում ենք Սյունիքը, կորցնում ենք Հայաստանի պետության 80% պոտենցիալը, այսինքն աշխարհին այսօր որ մենք ինչ որ գործոն ենք աշխարհում, դա Սյունիքով ենք, որովհետև բոլոր գերտերությունների շահերը անցնում է Սյունիքով։ Եթե Սյունիքը տարան մեր ձեռից, մենք ընդամենը մի հատ պետություն ենք, որը ոչ մեկ էլ հետաքրքիր չի։ Դրա համար մենք պարտավոր ենք կանգնեցնենք սրանց վտանգավոր պլանները, որ գծել են Ադրբեջանն ու Թուրքիան, իրենց էլ օգնում են, դուք տեսնում եք այլ տերություններ։ Դրա համար մենք ճիշտ քաղաքականությամբ պետք է ցույց տանք, պետք է ապացուցենք մարդկանց, որ մենք տալու ոչ մի բան չունենք, մենք դեմ չենք։ Եկեք, եթե կա բիզնես, իրար հետ նստենք, խոսենք, օգտագործենք, բայց մեր կոնտրոլով մենք ենք տիրապետելու տարածքին։ Շնորհակալություն։